32 գերիներ են վերադառնում, ինչ այս պահը հայկական կողմը պաշտոնապես չի հայտնել նրանց անունները 3 ադրբեջանական մամուլում, անուններ հրապարակվեցին, դրանք են, թե հնարավոր է ցուցակը փոխվի և Արցախի նախկին բարձրաստիճան պաշտոնյաների հնարավոր վերադարձի մասին քննարկումներ կան կամ արդյոք այդ անձանց մեջ նրանցից որևիցե մեկը ներառված է։ Ես եւս կխուսափեմ որևէ անուն հնչեցնել, նախ որ մանրամասներին ծանոթ չեմ, հացանկերին եւ այլն, բացի այդ շատ զգայուն թեմա է եւ մինչեւ գերիները չհատեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, ես կարծում եմ նաեւ լրատվամիջոցների խորհուրդ կտայի, կհորդորեի չշրջանառել անուններ, որովհետեւ հասկանում եք, թե ինչքան բարդ կարող է լինել սա գերիների հարազատների համար, և մինչև չվերադարձվեն գերիները, մինչև չհատեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, ես կարծում եմ Հայաստանը չի կարող հստակ ժամկետները, դե ըստ հայտարարության դա պետք է տեղի ունենա շատ մոտակա ժամանակահատվածում, դա ժամերի կամ օրերի հարց է։ Եթե ես չեմ սխալվում, հայտարարության տեքստի մեջ կար, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանի վրա է տեղի ունենալու այդ։ Եվ Ադրբեջանի այս քայլը ինչությունները Հայաստանի վարչապետի աշխատակազմի և Ալիևի աշխատակազմի միջև երբ վանից էին սկսվել։ Ես ենթադրում եմ, որ վերջին շաբաթների մասին է խոսքը, այսինքն կարճ ժամանակահատված մասին է խոսքը։ Գերիների թվի հետ կապված մեկ բան ասեմ, ներողություն, գերիների թվի հետ կապված մեկ բան ասեմ, 32 է հայտարարվել, բայց իրավապաշտպանները հայտարարում են 80 թվի մասին, այն, որ Ադրբեջանը սրանք չի հաստատում, դուք ինչպես եք պատկերացնում, հայկական կողմը ինչպես է հասնելու նրանց վերադարձին։ Դե տեսեք, սա գործընթացի մի մասներ և որոշակի արդյունք կա այս գործընթացի հետ կապված, և մենք կրկին շարունակելու ենք աշխատանքներ տանել Հայաստանի կառավարությունը, թե դիվանագիտական ճանապարհով, թե իրավական դիվանագիտության ճանապարհով, որպեսզի բոլոր գերիներ և այլ պահվող անձանք, որոնք կշարունակեն մնալ Ադրբեջանում, եւս այս նմանատիպ գործընթացի արդյունքում վերադարձվեն։ Սյունիք ներխուժած, հա, և Զանգեզուրի աշխատակցին սպանած բանին, հա, ադրբեջանցին։ Եվ Հայաստան են վերադառնալու 32 հայ կերևարված անձինք։ Դե հիմա շատ… Հա, եթե դե… Այո, այո, երկուսի մասին է գրել։ Պանդանյան, էլի… Այդ չկան Հայաստան։ Նախկին նախագահների, Արցախի նախկին նախագահներից ինչ-որ լուր կա փոխանակում կլինի հետ վերադարձ, ինչ-որ բանակցություններ այս պահին արվում են։ Ես որևէ տեղեկատվության չեմ տիրապետում։